Եթե ռոք երաժշտության սիրահար եք, հաստատ հիշում եք Մոսկովյան Ձեցի Պիկասո հանրահայտ ռոք խումբը, որը մեր հայրենակիցներն էին ստեղծել։ Հիմա այդ խմբի ֆրոնտմենը երաժշտական նոր նախագիծ է զարգացնում։ Ծանոթացեք։ Նելի Մարդոյան և Կարեն Հարությունյան, երաժիշտներ, Ջանեջան էթնոռոք խմբի մասնակիցներ։ Ես սկսենք ամենասկզբից արմատներից, հա, ես հեռուստադիտողի համար կբացահայտեմ փոքրիկ գաղտնիք, որ դուք հարազատ եք, ազգական եք, այսինքն այդ իմաստով ընդհանուր արմատներ ունեք։ Որտեղից են սերում ձեր արմատները, Կարեն? Մեր արմատները Ալաշկերտից են, ու գենոցիդի ժամանակ մեր ծնողները տեղափոխվել են Արտիկ, ոնց Արտիկի մոտ էլ Փանիկ գյուղ, Կաթոլիկ էին, հա, դուք գիտեմ փանիկցիների մեծ մասը կաթոլիկ են, ֆրանկ են, ասում ֆրանկ, հա, մենք էլ ֆրանկ են, ու հա, մենք ծնվել ենք Մոսկվա, որովհետև ծնողները տեղափոխվել են Հայաստանից Ռուսաստան, ու մենք նելի հետ ծնվել ենք Մոսկվայում արդեն։ Երաժիշտներ եղել են ընտանիքում։ Իմ մամայի կողմից սախ երկել են, նվակել են կլարնետ, դեհոլ։ Այդպիսի պարտադրող արմատներ ունեք, բնականա պետք է համապատասխան էիք այդ չարտանիշին։ Իդեպ դուք իրար ինչ ազգական եք գալիս։ Լավ հարցեք տվե։ Այդ մեկը կարմ ռուսերն ասեմ հաստատ։ Դեցի դվայուրդնի սիստրի Կարենը, մայի դվայուրդնի բրացի սոսրը։ Համել դրանց բացի մեր ծնողները, իմ տատիկն ու պապիկները, Կարենի ծնողները հետ շատ կապված են եղել վաղտերին։ Ու այդ Ալաշկերտում այդտեղ կար դենց գյուղ, կոչվում էր Հաստուր։ Մոցորդը Հաստուր, բայց Հաստուր, չգիտեմ, դենց էին ասում։ Ու նելի արմատները ու իմ արմատները նույն գյուղից են։ Ամբողջ կախսո Հաստուր գյուղը եք են ասել Փանիկ, ու մենք մի տոչնը ռոստում ենք։ Կարեն, մասնագիտական կրթություն ստացել եք, երաժիշտ եք, պրոֆեսիոնալ։ Ես սովորել եմ Հունգարիա ու Ռուսաստան, բայց չեմ ավարտել, որովհետև իմ համար հետաքրքիր չէր, տարբեր տեղ սովորել եմ, բայց իմ ինքնուրույն գիծը տեսել եմ, ու իմ համար չէր հետաքրքիր։ Ձերքի ամենասկզբից, երբ սկսել էիք ստեղծագործել, հենց այդ ֆոլքի ու ռոքի եզրի վրա էիք ստեղծագործում, թե այլ ոլորտներում, այլ բնագավառներում եւս։ Ավելի շատ դենց ավանգարդ արտ, art, rock, experimental music. Ու հետո արմատները ծաղկել են, ոնց ասեմ։ Մանկական ժամանակ լսել եմ այդ սախ երկերը, ու սիրել եմ, ու դենց կամաց-կամաց։ Նելի Մարդոյանը ողջ իր մանկությունն ու պատանակությունը անց է կացրել օպերային բեմում։ 15 տարի շարունակ նա աշխատել է Մոսկվայի Բալշոյ թատրոնում, երգել է Անդրեա Բոչելի, Զուրաբ Սոտկիլավայի, Ելենա Աբրասցովայի հետ, ներգրաված է եղել Սոֆի Լորենի ու Օռնելա Մուրցիի հետ համատեղ թատերական նախագծերում։ Նելին հավասար վարժ է տիրապետում ակադեմիական վոկալի ու էստրադային, ջազային ու ռոք երգեցողության կատարողական տեխնիկաների։ Մեծ բեմում ինքնադրսևորվելու հետ զուգահեռ Նելին սովորում էր Ռուսաստանի ամենահեղինակավոր բուհերից մեկում՝ տնտեսագիտության բարձրագույն դպրոցում։ Այն ավարտելուց հետո ֆինանսական կառույցներում կարիերային գերադասեց երաժշտությունը։ Հիմա բացի Ջանեջան խմբում երգելուց, նա նաև ղեկավարում է սեփական վոկալ ստուդիան, ուր երգեցողության դասեր է տալիս սկսնակ վոկալիստներին։
Կարեն Հարությունյանի ստեղծագործական ուղին ավելի հարուստ է։ Նա որպես գիտարահար ու կոմպոզիտոր հանդես է եկել մի շարք հաջողված երաժշտական նախագծերում, դրանցից ամենահայտնին Ձեցի Պիկասո ռոք խումբն էր։ Աշխատել է այդպիսի հայտնի երաժիշտների հետ, ինչպիսիք են Ջեֆրի Օրեյման, Թոնի Լևինա։ Կյանքի որոշ հատված ապրել ու ստեղծագործել է Հունգարիայում։ 2015 թվականին հունգարական Մեսեջինկա խմբի հետ համատեղ ձայնագրած ալբոմը Phonogram Music Awards մրցանակաբաշխության ժյուրիի անդամները ճանաչել էին տարվա լավագույն ֆոլկ էթնո ալբոմ։ Դե ընտանիքում դուք միակ երաժիշտը չեք, Գայանեն ձեր ավագույրը, հա, շատ լավ փայլուն ստեղծագործական տանդեմ ունեիք, ով էր ձեզնից, այսպես ասած, ֆրոնտմենը։ Ինձ թվում է Գայանեն ֆրոնտմենը, ինքը ավելի այդպես խասյատ ունի, լիդեր, չգիտեմ, ես ավելի շատ ինտրովերտ ու սիրում եմ արանջեմենտ անեմ, հա, ինքը ավելի շատ այդպես լիդեր։ Ձեցի Պիկասո խմբի նախաձեռնողը հենց Գայանեն էր։ Չէ, ես, միասին, բայց ես մի քիչ ես իրան առաջարկել եմ ու կարամ ասեմ միասին, հա, դենց ավելի ճիշտ կլինի, եթե ասեմ միասին։ Երևի ձեզ հազար անգամ այդ հարցը տվել են, ինչու եք անվանել ձեր խումբը հենց Ձեցի Պիկասո, Պիկասոյի զավակները։ Պիկասոյի զավակները, հա, որովհետև ես ու Գայանեն մենք նկարիչ ենք ու սովորել ենք դասարանում նկարչության, հա, դասարան։ Իրանք սախ նկարիչ են, արխիտեկտոր ու այդ պատճառով դենց ստացվեց, որ… Էլի, Ձեցի Պիկասոյի ամենասիրած քո երգը որն էր։ Ամենասիրած ու այդ երգը երևի թե իմ ամենասիրած երգն ընդհանրապես, ոչ թե մենակ Ձեցի Պիկասոյի երգերից, Ethnic Experiments ալբոմից Հայլինա։ Հայնինա, նինա, նինա, հայնինա, վարա ես, դա, պոմոյմու տակ։ Գայանեի բնավորություն ինք ոնց է երգում ու երաժշտությունը իրա հետ, սենց այդ միքսը չտում այն վիան։ Ձեցի Պիկասո ռոք խումբը հիմնադրվել է 1997 թվականին։ Գայանե ու Կարեն Հարությունյաններին միացել էին բաս գիտարահար Ջինիս Պետուխովը, ջութակահար Վադիմ Կուզնեցովն ու թմբկահար Բագդան Բաբրովը։ Թիմը ստիպեց նկատել իրեն ռոքի ու ֆոլքի անսպասելի համարձակ համադրությունների շնորհիվ։ Մեծ ճանաչումը երկավ 2002-ին, երբ խումբը հաջողությամբ մասնակցեց Նաշեստվիա ռոք փառատոնին։ Նույն թվականին Ձեցի Պիկասոն Ֆուզ երաժշտական ամսագրի կողմից ճանաչվեց տարվա լավագույն նոր խումբ։ Կոլեկտիվը հաջող հյուրախաղեր է ունեցել Եվրոպայի գրեթե բոլոր երկրներում, մասնակցել է բազմաթիվ ռոք փառատոնների։ Մոսկվայում խումբը 6 ալբոմ է ձայնագրել ու թողարկել։ 2007-ին Ձեցի Պիկասոն տեղափոխվեց ողջ կազմով Բուդապեշտ, ուր ևս 3 ալբոմ թողարկեց։ 2011-ին Գայանե ու Կարեն Հարությունյանները Ձեցի Պիկասոյի զատ ևս 1 համատեղ երաժշտական նախագիծ հիմնեցին, որը ստացավ Վատիկան Պանկ Բալետ անունը։ Ենթադրում եմ դուք դեռ փոքրիկ էիր, երբ արդեն մեծ փառք հնչեղ ուներ Ձեցի Պիկասոն և նախանձով էիր նայում քո ավագ քույրի Գայանեի կարիերային։ Վտոչկու, պրոստո վտոչկու, ես միած հիշողություն ունեմ, նու երևի մի 8-9 տարեկան էի, ծնողներս գնացին Ձեցի Պիկասոյի համերգին ու ինձ վերցրեցին հետները։ Я была в шоке просто. Дуже շատ եկավ, շատ, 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 ես ամենաշատ մտածում էի նրա մասին, որ Գայանեն
իրա շորերը ինքնիրույն սարքել, դեպի գայնե ու կարենի մամաներից պատմե, այդ օրը ես ենց շրատաչքերով նայում եմ մտոցում է, ոնց հակարի, ասում են գիշերն ակարի է, գիշեր ուսեց համերքից առաջ։ Կարող էիր է ժամանակ պատկերացնել, որ դու այդ նույն կազմում կամ նման մի կազմում հանդես կգաս։ Նենց հետաքրքիր հարցեր եք տալիս արդյոք, որովհետև չէ, ես չէի պատկերացնում, բայց Կարենի մաման հենց այդ օրը ասեցնել ջան, կմեծանաս, դու էլ կերքես։ Երբ որ Գայանեն իր ընտանիքով կզբաղվի, արդեն դու կերքես իր տեղը։ Այդպես էլ եղավ։ Դենց էլ ստացվեց։ Տարեկան երեխա ես չէի հասկանում, ինչպես։ Մարմինս շակավ։ Կարեն, հետո ամբողջ խմբով եւ ձեր երկու քույր եղբայր ընտանիքներով տեղափոխվեցիք Հունգարիա։ Հա։ Ինչու՞։ Որովհետեւ Գայուշկեն առաջինը գնաց Հունգարիա, իր ամուսինը հունգարացի է։ Մենք մտածում ենք գնանք Ամերիկա, որովհետեւ շատ ընկերներ ունենք այդտեղ։ Բայց ինքը մի օր զանգեց ու իր ամուսնու հետ ու ասաց, ինչի՞ եք ուզում գնաք դից հերու, մենք ստեղ ենք, կարանք միասին դետի պիկասո շորնագենք, հա, ու մենք դենց մտացել ենք իմ կնոջ հետ ու որոշեցինք, որ գնանք Հունգարիա, որովհետև ավելի մոտիկը, սաղ Եվրոպան տեղը, ստում է լավ միտք էր, որովհետև սաղ Եվրոպայի մեջ նվակել ենք ու 150 քաղաք։ Ռուսաստանում Դետի Պիկասո խմբի փառքը շատ հնչեղ էր։ Հունգարիայում հաջողվեց պահպանել, այսինքն դուք պետք է զրոյից գրավեիք, ապացուցեիք հանդիսատեսին, որ դուք արժանի եք արևի տակ տեղ զբաղեցնելու։ Բայց զրոյից չէ, որովհետև գնացել ենք, նվակել ենք այդտեղ, հետո տեղափոխվել ենք մի երկու հեկտարի, արդեն անուն ունեինք այդտեղ, ոնց ասած, ավելի հեշտ էր, որովհետև արդեն sold out համերգ ունենք այդ երբ տեղափոխվել ենք, արդեն ավելի հեշտ էր։ Ինչու Դետի Պիկասոն դադարեց գոյություն ունենալ, ինչու ծրվեց խումբը։ Ես չէ ասի, որ խումբը ծրվեց։ Այսինքն կա գոյություն ունի Դետի Պիկասոն։ Քանի որ մենք Գայուշկայի հետ գոյություն ունենք, Դետի Պիկասոն էլ ունի։ Պրոյեկտներ անում եք, միասին համերգներ լինում են։ Հա, հա։ Մենք հիմա ստեղծել ենք շատ հետաքրքիր պրոյեկտ, կոչվում է Ստարիկ Իմորե, Ստարիկ Իմորե։ Հեմինգուեյ, հա։ Շատ ուժեղ հրաժեշտ հրավիրել ենք։ Հիմա նվակել ենք Տապան թանգարանում ու շատ-շատ լավ անցավ այդ համերգը, աղավոր լավ, ես շատ ուրախ եմ։ Կարեն, դուք նաև առանձին ալբոմ թողարկեցիք Հունգարիայում հունգարացի երաժիշտների հետ, հա՞։ Հա, հունգարացի երաժիշտների հետ, Նորվեգիայի երաժիշտների հետ, շատ հետաքրքիր բաներ այդտեղ արեցինք ու Գայուշկայի հետ մի հատ հոյակապ դուետ սարքեցինք, կոչվում էր Վատիկան Պանկ Բալետ։ Ուդենց շատ հետաքրքիր, ուդենց մենակ էր գուսով ենք, Գայուշկեն նվակեց թմբուկը հար, թմբուկ, չգիտեմ, բարաբան նվակեց ու երկեց, ես էլ գիտար, կիբորդ, էլեկտրոնիկա բան նվակել եմ, ուդենց հետաքրքիր էր շատ։ Դեև դուք Հունգարիայում էիք զարգացնում ձեր նախագծերը, Նելին արդեն սկսել ինքնուրույն ստեղծագործել եւ առաջին իսկ քայլերը ստեղծագործական բավական համարձակ ու արդյունավետ էին։ Արդյունքը եղավ այն, որ Նելին սկսեց երգել Մոսկվայի Բալշոյ թատրոնում, Ռուսաստանի խոշորագույն ու ամենահայտնի օպերային բեմում։ Ինչպես ստացվեց, ինչպես հասակ դրա։ Ինձ ամինչ մեջ մաման օգնել, բայց ինքը դրա մասին չգիտեր։ Ինքը ուղղակի ամեն օր երգում էր, ամեն օր բանաստեղծություններ արտասանում հայերեն, ամեն օր, չգիտեմ, գրքերի մասին էր պատմում, Արշիլ Գորկի բիոգրաֆիաներ պատմում, ոչ, սենց ամեն օր հետաքրքիր ինֆորմացիա է ստանում։ Չի կարա ասեմ, չեմ կարա ասեմ, որ սիրում է այդ ամեն ինչը, բայց ամեն օր ստանում եւ պիտվել է դա կա գուպկա։ Ու մի օր մամաս տարավ ինձ на прослушивание, когда я вчера сама ремонтса чигтем, на прослушивание в большой театр. Ես 6.5 տարեկան էի ու մամաս տեսավ
հայտարարում, որ բալշոթյատրի երեխայ, ոնց ասեմ, մանկական, այո, մանկական խումբը հավաքագրումը նոր տաղանդների հետ ընտրում, այո, այո, ու ես անցա, անցա բալշոթյատր ու երկեցի տեղ 15 տարի, ու հետաքրքիր, շատ հետաքրքիր փորձ, էմոցիաներ, գիտելիքներ ստացա, շատ հետաքրքիր, շատ, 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 բայց իհարկե 15 տարվա հետաքրքիր, սիստեմայի մեջ մասնակցել եմ, այդքան օպերայի մեջ եմ մասնակցել, բայց ինչ որ մենք հիմա ենք ստեղծում Կարենի հետ, դա իմ համար լրիվ նորություն է։ Գիտեք, դա երևի իսկ բացառիկ դեպք է, երբ օպերային կարիերա արած երգչուհին ի վերջո թողնի բալշոյը և զբաղվի ռոք ավանգարդ նախագծով, հա։ Ես պարզ գիտեմ, որ քեզ բալշոյում առաջարկում էին մնալ, զարգացնել, շարունակել, արդեն ինքնուրույն սոլո կարիերա սկսել, բայց դու ռոքը գերադասեցիր, ինչու՞։ Կա արդեն հնարավորություն, ճիշտ եք ասում, ես կարայի մնալ այդ ոլորտում, բայց ես ուղղակի զգացի, որ ես պետք է գնամ, ես դուրս եկամ բալշոյ թատրից ու ոնց որ մի տարի հետո մենք արդեն սկսեցինք իրար հետ ամեն ինչ ստեղծել Կարենի հետ։ Իսկ վոկալ որտեղ է սովորել, հենց բալշոյի ստուդիայում, թե նաև մասնագիտական այլ լանգերից որոշում։ Ոս պատասխանեմ հարցին։ Այո, բեմում, ճիշտ ասում Կարենը, ես շատ ունեմ, ես մինչև հիմա սովորում եմ, ամեն օր սովորում եմ։ Բայց զուգահեռ նաև ինքդ ես սովորեցնում, գիտեմ, վոկալի դպրոց ես հիմնադրել։ Փոքր, շատ փոքր։ Փոքրից ես սկսում։ Իհարկե։ Իսկ դա ինչա, փոքրիկ սեփական բիզնեսը։ Չեմ կարող ասեմ բիզնես, ես ավելի շատ օգնում եմ մարդկանց լսել, թե իրանք ինչ են իրանցից ներկայացնում իրանց ձենով, որովհետև ես ինքս այդ պրոցեսի մեջ եմ, ես հենց հիմա ես աշխատում եմ գտնեմ իմ հյուրատուկ ձայնը, իմ հյուրատուկ իմաստը իմ ձայնը, որովհետև ձայնը վիբրացիա է ու այդ ձայնով ես կարամ ինչ-որ մտքեր հասցնեմ մարդկանց ու դա իմ համար շատ կարևոր է։ Ճանաչյան պրոյեկտը սկսելու նախաձեռնողը ով էր հիմնադրել։ Այսինքն Կարեն առաջարկեց, դու Գայանեի տեղը զբաղեցնես և համատեղ այս իրականություն դարձնեք։ Ավելի ճիշտ, Ճանաչյան մի քիչ ուրիշ է, դե տիպիկասոն ուրիշ է, նելին չի սիրում տխուր երկեր, ճիշտ ասած, ինքը դենց։ Հարաբես, մենք նույն արմատներ ունենք, այդ երկու պրոյեկտները իրոք նույն արմատներով են ստեղծված, որովհետև դա հայկական երաժշտությունը, դա ժողովրդական երգերի բազա է, բայց ու իհարկե այդ երկու խմբի կոմպոզիտորը Կարենն է, բայց ընդհանուր երաժշտությունը, ֆինալ երաժշտությունը տարբերվում է, դա։ Ճանաչյան էթնոռոք խումբը ի տարբերություն Ձեցի Պիկասոյի ի սկզբանե հանդես եկավ հայկական ռեպերտուարով, ներկայացնելով ժողովրդական երգերի իր յուրահատուկ ժամանակակից մշակումները։ Ֆոլկլորը Նելին ու Կարենը համադրում են պրոգրեսիվ ռոքի ու թրեշ հոփի հետ։ Կոլեկտիվի արվեստում հայկականից բացի երբեմն հնչում են նաև վրացական, հունական, մերձավոր արևելյան և անգամ աֆրիկական ռիթմեր։ Ճանաչյան խումբը հանդես է եկել Մոսկվայի այդպիսի հեղինակավոր ակումբներում, ինչպիսիք են 16 տոննան, Անդրեյ Կազլով Քլաբը, Ռեստ Քլաբը։ Նելի Մարդոյանից ու Կարեն Հարությունյանից բացի այժմ խմբի կազմում նվագում են նաև բասիստ Դենիս Պետուխովը, սաքսոֆոնահար Ալեգ Մարիախինը, տրամբոնահար Աննա Եգորկինան, դհոլահար Հակոբ Ավաքյանն ու թմբկահար Սերգեյ Բալաշովը։ Ճանաչյանը կատարում է ոչ միայն հայկական ժողովրդական երգերի մշակումները, այլ նաև վրացական, հունական, անգամ աֆրիկական, հա, ժողովրդական երգեր եք փորձում մշակել։
Ավելի շատ երկեր չէ մոտիվներ։ Ջանը ջանի մեջ մենակ երեք հայ կա։ Ես, Նելին ու Հակոբը։ Մնացածը ռուսներ։ Մյուսները տարբեր ազգեր են, հրեա, ռուս, տարբեր ու այդ պատճառով իրանք էլ մի քիչ բերում են իրանց արմատները ու միասին իրենց սիրուն բուկետ է ստացվում, բայց ամենակարևոր ծաղիկը հայկական ծաղիկը ու դրան մյուսները, պուչուրիկ ծաղիկները այդ ծաղիկը սիրունացնում է, ես դենց ասեմ։ Քարոզում եք հայկական մշակույթը եւ այդ իմաստով շատ կարեւոր առաքելություն եք ստանձնել։ Երանի մարդիկ շատ սիրում են ու տարբեր ազգերը գալիս են մեր համերգների ու դրանից հետո սկսում են հայկական տրադիցիոնալ մուզիկան արվեստի մեջ են, ոնց որ ավելի շատ մտնում, հետաքրքրվում են։ Այ ձեր հանդիսատեսի ո՞ր մասն է ձեր պատկերացնում, հայեր եւ ո՞ր մասն են օտարներ։ 20% հայ, 20% խառնուրդ։ Դուք այդ ձեր խմբով Ռուսաստանից դուրս համերգներ ունեցել եք արդեն։ Չէ, որովհետեւ այդ խումբը շատ նոր է։ Մենք գործում ենք 2 տարի։ Սկսել եմ, երբ որ COVID ժամանակ, հա։ Հա։ Ու հիմա արդեն մի քիչ դժվար սիտուացիա է։ Ինչպես եք պատկերացնում ապագան։ Պրոյեկտի եւ անձամբ ձեր։ Ես կարեմ ասեմ։ Ես կուզենայի մեր պրոյեկտը ազդեցություն ունենար սփյուռքի վրա, հայերի վրա, որովհետեւ դա շատ կարեւոր է ինձ թվում, որովհետեւ ես շատ եմ սիրում հայությունը, կարող է չի երևում կամ կարող է, չգիտեմ, այդ տարբերություն չունի, ես շատ եմ սիրում հայությունը ու այդ ամեն ինչը իմ մեջ առաջացել է նրանից, որ ես միշտ ծնված օրից լսել եմ հայոց լեզուն, մամանի սորացել է գրել կարդա, ես միշտ հեռացույցով ինչ-որ դժվար բառեր եմ լսել հայերեն, ուտենց, իսկ դու ինչ ես մտածում կարեն։ Ինձ թվում է շատ մեծ պերսպեկտիվա ունենք, որովհետև երկերը ծնվում են ամեն օր, մենք հանդիպում ենք միասին ու ծնվում են, երկերը ծնվում են, մենք ոնց որ թե մենակ հասցնում ենք իրանց մի քիչ ոնց որ փուչերի կերախեքը արդեն կերագրենք, չգիտեմ, հագցնենք ու հա, դենց արդեն չենք հասցնում, այդ ամենակարևոր բանն է ինձ թվում։ Այդպիսի փուչուր երեխեք դեռ շատ կունենաք, վստահ եմ, որ ձեր ստեղծած այդ պայմանական զավակները շատ եւ շատ պահանջված կլինեն ոչ միայն հայերի կողմից։ Շնորհակալ եմ եւ նոր հաջողություններ եմ ձեզ։ Մի ավանդական նվերը, այս կոնյակը Օհանյան ընկերությունը հատուկ արտադրել է մեր հաղորդաշարի հերոսների համար, այն այդպես էլ կոչվում է աշխարհի հայերը։ 100 արտադրած օրինակներից 68-րդն է։ Այն հաջորդ համերգի հաջողությունը այս կոնյակով նշանակում է։ Շատ լավ, շնորհակալություն։